էր ապրելու երկրի համար, որ քաղաքացիական պայմանագիրը չէր մասնակցելու նիստին, ի վերջո համայնքապետ էր ընտրվելու։ Դե իրանց որոշումն է, իրենք տենց ընդմիջումներում են միշտ նաև այս ամիսների ընթացքում նիստերի մասնակցում։ Չունենք մեկնաբանություն։ Ամեն դեպքում մեր խմբակցությունը մեծամասնություն է կազմել և մեծամասնության կողմից ընտրություն է տեղի ունեցել, այդ մասով իրենց որոշումն է, որևէ այլ տեղեկություն չունենք։ Պարոն Առաքինյան, ինչ եք կարծում, Աղվերդյանին կհաջողվի այս ճգնաժամային վիճակը, որովհետև ինչպես հասկանում ենք, բախումները շարունակվում են, ոչ այդպես սպանությունների ձևով, բայց ծեծ, գերեզմանակար ջարդել և այլն։ Կհաջողվի իրավիճակը հանդարտեցնել, աշխատել ավագանու մյուս թևի հետ։ Մեր թիմի մոտ որևէ լարվածություն, որևէ խնդիր չկա, իհարկե մտահոգությունները բավականին մեծ են նաև համայնքի բնակիչների։ Ծանր է իհարկե Վալոդյա Գրիգորյանի բացակայությունից հետո աշխատել, բայց նաև այն ծրագրերը, այն գաղափարները, որ ուներ Վալոդյան, դա մեզ պարտավորեցնում է ավելի մեծ պատասխանատվությամբ մոտենալ, ամբողջ թիմը, կուսակցությունը նոր համայնքի ղեկավարի կողքին է և համայնքի բնակիչներին տրված բոլոր այն խոստումները ու այն սպասումները, որ նրանք ունեն, իրականացվելու են։ Ինչ ծեծկռտուք է եղել։ Տեղյակ չեմ, իրավապահ մարմինների աշխատանքն է դա, այդ տեսանկյունից էս պահին մեկնաբանություններ չեմ։ Տեղյակ չեմ, ճիշտն ասած։ Այսինքն եղել է Գրիգորյանի թիմակիցների և Աղդոյանի։ Տեղյակ չեմ, տեղյակ եմ այնքանով, ինչքանով մամուլ, տենց ինչ որ էական միջադեպ ամեն դեպքում համայնքի բնակիչների հետ առավոտյան զրուցելուց չեմ տեղեկացվել, այս պահին որևէ տես լարվածություն չկա։ Բնական է, որ ինչ որ անձանց մոտ կարող է ինչ որ էմոցիոնալ ինչ որ վարքագիծ դրսևորվի, բայց իհարկե համայնքի մթնոլորտը ծանր է Վալոդյա Գրիգորյանի կորստից հետո, բայց այն տպավորությունը, որ ինչ որ երկու կողմերի մեջ ինչ որ լավ, նախ էլ երկու կողմ հասկացությունը մի քիչ տենց չափազանցրած է, առավել ևս Մերձավան համայնքում Վալոդյա Գրիգորյանի, նրա ընտանիքի, նրա թիմի հեղինակությունը այնքան բարձր է, որ տենց ինչ որ թիմեր ասելու կարիք չկա, այնտեղ էլ և 25 թվականին, և 21 թվականին 80%-ից ավել ձայն ենք հավաքել, հետևաբար այդ ինչ որ ներթիմային լարվածության մասին խոսք չի, կարող է հիմա գյուղում ինչ որ անհատներ կան, որ այլ վարքագիծ են դրսևորում, հույս ունեմ, որ իրավապահ մարմինները դրանով կզբաղվեն, դա բացառապես իրենց գործառույթն է։ Պարոն Առաքելյան, իրավապահները հայտարարել են, որ սպանությունը բացահայտված է և այնուամենայնիվ գոհացրեց այն նախաքննությունը և ընդհանրապես, հա, այս բացահայտումը դուք համարում եք լիարժեք իրականացված։ Ոչ, սպանությունը բացահայտված չէ, ենթադրյալ սպանություն կատարող անձի բացահայտումը կամ խոստովանական ցուցմունքները չի նշանակում հանցագործության բացահայտում, ակնհայտ է, որ եղել է կազմակերպված պլանավորած սպանություն և բազմաթիվ հարցեր կան, բազմաթիվ մտահոգություններ կան, որ իրավապահ համակարգը պետք է զբաղվի, ովքեր են աջակցել սպանությանը, ովքեր են կազմակերպել, հնարավոր է նաև պատվիրատուներ լինեն, առնվազն չեմ բացառում, որ կարող են նաև այլ անձինք տեղեկացված լինեն սպանության մասին, որովհետև իրավապահ մարմինների տրամադրված տեղեկատվությունը նաև խոսում էր այն մասին, որ սպանությունից մի քանի ամիս առաջվանից սկսվել էր նաև նախապատրաստական աշխատանքներ, պլանավորում, ինչը մեզ մոտ բնական մտահոգություն է առաջացնում, որ առնվազն տեղեկատվացության մակարդակով այլ անձինք նույնպես ներգրաված են, այդ ուղղությամբ իրավապահները մեծ աշխատանք ունեն անելու և մեկ անգամ ևս հորդորում եմ ավելորդ քաղաքական հայտարարություններ, առավել ևս դատարանի գործառույթ չիրականացնեն, հանցագործությունը կբացահայտվի, երբ որ կլինի դատարանի վճիռ։ Պարոն Առաքելյան, գալով ավագանու այս նիստին, հա, հնարավոր է այս բոյկոտը, որ չեն ներկայանում մյուս խմբակցությունները, ճգնաժամի բերի, օրենքի տեսանկյունից կպարզաբանեք, այսինքն լուծարվի, նոր ընտրություններ լինեն, ինչ է։ Չէ, նման խնդիր չկա, Փարաքար համայնքի ավագանին բաղկացած է 21 անդամից, մեր թիմը ունի 12 մանդատ, որը մեծամասնություն է կազմում, ինչպես այսօր 12 ավագանու ներկայությամբ տեղի ունեցավ նիստ, հույս ունեմ, որովհետև նախկինում եղել է, հիմա ավագանու անդամների մի մասը մյուս խմբակցությունների գալիս է, մի մասը չի գալիս, այսինքն տենց այս ընթացքում որ տենց կազմակերպված բոյկոտի դրսևորում չի եղել, հիմա ակնհայտ էր, որ ավագանու կազմից համայնքի ղեկավարի ընտրության ելքը կանխորոշված էր, հաշվի առնելով, որ մեր թիմը ուներ մեծամասնություն, դա տրամաբանական էր, ենթադրում եմ կարող է այդ տեսանկյունից նիստին մասնակցելու ցանկություն չեն հայտնել, բայց ավագանու աշխատանքների շրջանակներում այդ մարդիկ էլ իրենց ձայնն են ստացել, հուսով ենք կգան, բայց եթե նույնիսկ չգան, իրավական տեսանկյունից մեր թիմի մանդատները լիովին բավարարում են ավագանու նիստերը անցկացնել եւ որոշումներ կայացնել։ Սա նրանց մանդատները հա բացակայելու հիմքով վերցնելու, զրկելու Ու այս պահին նման հարց չի քննարկվում, հույս ունենք իրենք կգան նիստերին, մեր նպատակը ավագանու նիստերին համայնքի շահերից բխող որոշումներ կայացնելն է։ Պարոն Ախվերդյան հետ կարող եք խոսել։